Անկարայի սանկցիաների տակ հայտնված Իսրայելը թուրքական ապրանքները հնարավոր է շուտով ստանա Ադրբեջանի միջոցով։ Փորձագետների կարծիքով Էրդողանն ուզում է պատժել Իսրայելին, բայց չի ուզում կորցնել Իսրայելի հետ առևտրից 4 միլիարդ դոլար տարեկան եկամուտը։ Դրա համար էլ դիմում է փոքր եղբոր օգնությանը։ Իրենց համար մնում է հիմնականում Ադրբեջանը, որը միգուցե իրենք փորձեն, որ չակերտյալ Ադրբեջանի քողի ներքո սկսեն իրենց առևտրատնտեսությունը շարունակել։ Ապրանքաշրջանառությունը դադարեցնելու Թուրքիայի հայտարարությունները իրարանցում են առաջացրել Իսրայելում։ Հրեա գործարարների գրպանին է հարվածելու Անկարայի որոշումը։ Փորձում են լուծումներ գտնել, թե ինչպես շրջանցեն պատժամիջոցները։ Բոլոր գործակատարները եւ տնտեսական, այսպես ասած, ընկերությունները, նրանք, որ զբաղվում են առևտրատնտեսությամբ, բոլորը մտահոգ են այս հայտարարությունից։ Մտահոգ այն իմաստով, որ ոչ թե միայն կորցնում են իրենց եկամուտները, այլ առհասարակ մտածում են, որ տարածաշրջանում իրենց դիրքը եւ իրենց տեղը կորցնեն։ Սանկցիաները շրջանցելու ամենահարմար տարբերակը ըստ փորձագետների Բաքուն է։ Հենց այդ պատճառով Էրդողանը իսրայելցիների համար բաց է պահում թուրքական Ջեյհան նավահանգիստը, որտեղով այդպես էլ չկասեցվեց ադրբեջանական նավթի հոսքը Իսրայել։ Հիմա Թուրքիան պատրաստվում է Իսրայել արտահանվող ապրանքները ուղարկել Ադրբեջան ու այլ բրենդի անվան տակ այդ նույն նավահանգստով փոխանցել Իսրայել։ Երկու կողմն էլ ըստ փորձագետների գոհ կմնա այդ գործարքից։ Դա նշանակում է Էրդողանը իրականության մեջ ինչպես միշտ այդքան էլ անկեղծ չի իր արտահայտությունների մեջ։ Հետո պիտի տեսնենք ամենակարևորը, որ սա ինչքան կտևի։ Այսինքն այս որոշումի ժամանակն է կարևոր, որը արդյոք այս միակ այս պահին է կատարվում եւ ապագայում ինչ կստացվի։ Էրդողանի համար ամենակարևորն այն է, որ իսլամական աշխարհը, որտեղ ինքն ուզում է առաջնորդ դառնալ, իրեն այլևս չքարկոծի Իսրայելի դեմ անատամ հայտարարությունների համար։ Թուրքիան ողջ 7 ամսվա ընթացքում առհասարակ ամենաբարձր կապը պահել է Իսրայելի եւ սիոնիստական ռեժիմի հետ իր տնտեսական բոլոր հնարավորություններն ու միջոցները, նաեւ իր գործը դրել օժանդակելու իրեն։ Բայց ամենակարևորը, Թուրքիայի նախագահը ուզում է բարձրացնել իր ռեյտինգը սեփական երկրում։ Տիմ վերջին ընտրությունների ժամանակ պարտված իշխանությունը սուր քննադատության է ենթարկվում իր ժողովրդի կողմից Գազայի ցեղասպանության վրա աչք փակելու ու Նեթանյահուի ռեժիմին անպատիժ թողնելու համար։ Ներկա իշխանությունը, նկատի առնելով իր ընտրություններին պարտվելու նաև քաղաքորթարանի, այդպես ասած, ընտրությունների շեմին, մի ձև ճնշված է զգում իր ժողովրդից, ուրեմն փորձում է ինչ-որ կերպ մի քիչ բարեփոխել իր դիրքերը իր երկրում եւ իր ժողովրդի նկատմամբ, որովհետեւ բավականաչափ Թուրքիայի առկա ժողովուրդը բողոքում էր իշխանությանը Իսրայելին սատարելու հարցով։ Բայց Էրդողանը երկար չի կարող շարունակել երկերեսանի խաղը։ Անկարան հիմա կսպասի, որ սառի իրավիճակը մերձավոր արևելքում, բայց դրանից հետո արդյոք Էրդողանը կմոռանա, որ պատժամիջոցներ է սահմանել Իսրայելի նկատմամբ։ Ինձ թվում է պատասխանը կլինի այո։ Ուրեմն այդ ժամանակ պիտի ասենք, որ Էրդողանը այո, ինչպես միշտ, բլեֆել է այս հարցում։ Հասմիկ Սերոփյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։